ԱՄՆ-ի Վաշինգտոն նահանգի ռազմական դատարանը բանակի սպաներից 26-ամյա Քելվին Գիբսի նկատմամբ վերջերս կայացրեց ցմահ-բան դարկության դատավճիռ Աֆղանստանի մի գյուղում 3 գյուղացիների սպանելու մեղադրանքով։ Հետաքննությունը ցույց է տվել, որ սպանությունները եղել են նախապես ծրագրված և կազմակերպված։ Դատարանում ցուցմունք տալու ժամանակ մեղադրյալն ասել է, թե իր զոհի մատներն էլ կտրել և իր համար հիշատակ է պահել, այնպես ինչպես որսորդը հիշատակ է պահում իր սպանած եղնիկի կոտոշները։ Ու չնայած այս սպանությունները Աֆղանստանում իրականացված ամենադաժան բռնությունների շարքում են դասվում, դրանք քիչ ուշադրության են արժանանում ԱՄՆ-ի մամուլի կողմից, իսկ շատերն էլ փորձում են այս դաժանությունը համարել պատերազմի ընթացքում ամերիկացի զինվորականների հոգնածության հետևանք, ինչպես օրինակ ամերիկյան զարգացում հետազոտական հաստատության վերլուծաբան Լորենս Կորպսն է ասում, ամերիկացին այսօր ցանկանում է կենտրոնանալ իր իսկ խնդիրների վրա Ամերիկայում. Ամերիկան մեծ լճացման տարիներից ի վեր ապրում է տնտեսական ամենախոշոր անկումը։ Ամերիկացիները ուզում են լինել հայրենիքում և կառուցել իրենց հայրենիքը, այլ ոչ թե այլ հասարակություններ, ասում է նա։ Հետաքննությունն այս դասակում սկսվել է, երբ պարզվել է, որ այստեղ տարածված է հաշիշամոլությունը, որ դասակը դուրս է մնացել հսկողությունից, երբ զինվորականներից Ադամ Ուինֆիլդը տեղեկացրել է ծնողներին առաջին սպանության մասին, համոզված լինելով, որ սպասվում են այլ սպանություններ ևս։ Ի դեպ, առաջին զոհը եղել է անչափահաս մի պատանի, իսկ Ուինֆիլդը սպանությունը իրականացրածներից մեկը։ Սակայն ոչինչ չի փոխվել նույնիսկ այն բանից հետո, երբ Ուինֆիլդի հայրը զանգահարել է ամերիկյան այդ նույն հենակետ և տեղեկացրել հրամանատարության այս մասին։ Ուինֆիլդը, որն իրեն մեղավոր է ճանաչել, ասել է, որ եթե չմասնակցեր բռնություններին, ինքը կդառնար Գիբսի հաջորդ զոհը։ Այս գործով սպանությունների մեջ մեղադրվել է 5 զինվորական, 7 այլոց նկատմամբ կայացվել են ավելի մեղադրանքներ։ Այս տարվա մարտ ամսին հրապարակվեցին նետված նռնակների պայթյուններից սպանված աֆղանստանցիների դիակների նկարները։ Փաստի կապակցությամբ ամերիկյան բանակի հրամանատարությունը հանդես եկավ հայտարությամբ, ըստ որի սպանությունների այս փաստը հակասում է ամերիկյան բանակի չափանիշներին և արժեքներին, սակայն այն, ինչ կատարվել, արդեն կատարվել է, սպանվել են անմեղ և անզեն մարդիկ, ովքեր սպասել են, որ ամերիկյան բանակը իր ներկայությամբ այստեղ վերահաստատելու է իրենց տասնամյակներ կորցված ազատությունները։ ԱՄՆ-ում հակապատերազմական մեծ ալիք բարձրացավ 68 թվականին Վիետնամի Մի Լայի ջարդերից հետո, երբ ամերիկացի զինվորականները սպանեցին անզեն մոտ 500 վիետնամցիների, այդ թվում կանանց ու երեխաների։ Հակաամերիկյան ցույցերի ալիք բարձրացավ աշխարհում 2004 թվականի Աբու Ղրայբի բանտում ամերիկացիների կողմից իրականացված բռնություններից հետո։ Վերջին այս 3 սպանությունները դեռևս չեն տվել նման արձագանք, պարզապես զարկ են տվել այն շարժման աշխարհում, որը պահանջում է վերջ տալ բոլոր պատերազմներին աշխարհում և հետ քաշել օտար զորքերը այլ երկրներից։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։